Հայրենի հետ ժամանակներ։ Այս նույն եղանակները շատ գեղեցիկ, արևաշող է։ Իսկ դուք հետաքրքրեք իմ կազմակերպերը։ Դուք այսենց իմ հազգապես տեսերեք իմ հետ հրաշքներ, իմ հարգելի հետևորդներ, ձեզ հետ բլոգներ, ինտերնետ, եթե դու բլոգեր անում եք, թե ինտերնետ, ես գեգեր ինչքան ինտերնետ եմ կսել, որը այս կարմաստով կշարունակի ձեզ, դե իմա կկանչեմ հելոյի։ Դու ասում ես, որ հելոյինը գիտի, չէ, ես ու բապես, կամ ներեզ եսի հելոյինը։